GIZ-ը Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերություն է, որը իրականացնում է ծրագրեր Հայաստանում, Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության պատվիրակությամբ։ GIZ-ը իրականացնում է Հայաստանում EPIC ծրագիրը, որի նպատակն է աջակցել տեղահանված և տեղաբնակ խոցելի խմբերի տնտեսական և սոցիալական ինտեգրումը Հայաստանում։ EBRD-ն առաջարկել է բիզնես դասընթացներ Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների համար, և GIZ-ը համալրել է այդ ծրագիրը դրամաշնորհային ուրեմն աջակցությամբ։ Դիմեցինք մեր լավագույն դասընթացավարներից Նաիրա Մարգարյանին, որի հետ ունեցել ենք երկար տարիների փորձ, և նա առաջարկեց բիզնես կանվաս սկզբունքով դասընթացը, որը որ կօգներ և նոր գաղափարների ճիշտ ձևակերպմանը և իրականացմանը, և նաև ռեպլիկացիային։ EPIC-ը մեզ ամբողջությամբ վստահել է այս գործընթացը, որովհետև տեսնում է, որ կիսում ենք նույն արժեքները, նույն նպատակները։ Մի անգամ պատից հանդիպեցի հայտարարությանը, որ Ինոբիս հասարակական կազմակերպությունը կազմակերպում է դասընթացներ տեղահանված արցախցիների համար։ Ստացա հրավերքը մասնակցելու մի մեծ առցանց ծրագրի, որի շրջանակներում ձեռք բերեցի հարուստ գիտելիքներ։ Օգնում եմ գտնել իրենց ուղին մարքեթինգում և շատ բաներ անել ինքնուրույն, էֆեկտիվ, լավ։ Ես լրիվ ինքնուրույն վարում եմ մեր կենտրոնի Facebook-յան էջը, կայք եմ բացել։ Ստացենք առաջին դրամաշնորհը, որը բավական էր սկսել ստվերների թատրոնի արտադրությունը։ Գնեցի գործիքները և տեխնիկան ու սկսեցի աշխատել։ Շատ կարևոր է, որպեսզի աջակցությունը լինի հարատև։ Դա շատ ավելի երկար օգուտ, քան ուղղակի եթե գնեինք ինչ-որ մի սարքավորում։ Այս պահին Կատարում են գտնվում մեր շահառուներից երկուսը, ովքեր մասնակցում են միջազգային ցուցահանդեսին Կատարում։ Զանգ ստացանք Ինոբիզից, առաջարկեցին մասնակցել էքսպոյին, որտեղ կներկայացնեինք մեր մեղրը։ Կարճ ժամանակում կարողացանք ունենալ շատ բարձրարժեք փաթեթավորում։ Ուզեցի փեթակների արտադրությամբ էլ զբաղվել և սրանում ինձ օգնեցին, նոր գործիքներ ձեռք բերեցի։ Ես գիտեմ, որ իմ մեջքում մի հատ սենց շատ լավ թիմ կա։ Միշտ հուսով եմ, որ մեր երկիրը նորից կվերակենդանանա նոր ուժերով, ամեն ինչով, և մենք էլ կապրենք, չգիտեմ, ավելի լավ։